Բարս արդեն են շարժումը արդեն 1 ամսից ավելի ինչ ձգվում է եւ այդ 1 ամսվա ընթացքում տարբեր ներկայացուցիչների շարժման տարբեր լիդերների կողմից բարբերաբար հայտարարում են որ իշխանությանը մնացել է մի քանի օր նույնիսկ ասել Նիկոլայ Լևաչուկա որ ծունի եւ այսպես 1 ամսից ավելի արդեն ձգվում է ձեր կարծիքով ինչ չի հերիքում ընդդիմությանը վերջնականապես իշխանապահության համար եւ ձեր կանխատեսմամբ ինչքան է ձգվելու այս շարժումը երբ է դուք խոստանում որ լինելու իշխանապահություն տեսեք երբ որ ասում ենք Նիկոլ չկա իշխանություն չկա դրանով նաեւ շատ ստակ դա այդ փաստը ամրագրում է այսօր մեր ժողովուրդ Նիկոլի հերացման հանրային պահանջը շատ հստակ ձևակերպված խնդիրը հետեւյալն է նրանք ովքեր գտնում են որ պետք է հեռանա աջակցումը մեզ մեր պայքարի հետ են այսինքն աջակիցները պետք է դառնան մասնակից ինչը չի հերիքում դա այսինքն այն աշխատանքը երբ որ ասում են 1 ամիս այդ 1 ամիսը մեր հպարտության մեր ժողովրդի վերջի տարիների 1 ամիսն է որ ժողովուրդը ոտքի է եղել եւ 24 ժամվա ռեժիմով պայքարում է այն իշխանության դեմ որը ձգտում է երկրը տանել նոր զիջումներ դա Հայաստանի նորանկախ պատմության մեջ բացառիկ երևույթ է։ Չեք կարող բերել նման օրինակ, երբ որ 30 օր շարունակ ժողովուրդը ոտքի կանգնի ու 24 ժամվա ռեժիմով առավոտ 8-ից մինչև գիշեր երթեր, հանրահավաքներ, ակցիաներ ու գիշերն էլ գիշերի այս հրապարակ։ Սա բացառիկ երևույթ է։ Երբ է այն օրը, երբ որ հասնենք այն կրիտիկական կետին, երբ մեր ժողովուրդը ամբողջությամբ ոտքի կան եւ ոստիկանությունը այլևս չկարողանա պաշտպանել Նիկոլի իշխանությունը։ Այս պահին ես ժամկետներ չեմ ասում, բայց ես կարծում եմ այդքան չի ձգվելու պայքարը։ Այս պահին անհրաժեշտ է պահել տեմպը, ավելացնել ճնշումը։ Տեմպը պահելու իմաստով որևէ կասկած չունեմ, որովհետեւ րոպե-րոպե ավելանում են մեր մասնակիցները։ Ճնշումը ավելացնել նկատի ունենք, պետք է կրկնապատկենք, բազմապատկենք անազանցյան ակցիաների եւ ծավալը եւ քանակը։ Երբ որ այդ պատկերը կունենանք, այդ օրը այս իշխանությունը չի լինի։ Մենք ձգտում ենք դրան ու ապացուցենք, որ օրից օր մեր պայքարի մասնակիցները ավելան։ Այսինքն դուք կներեք մեզ ավելի բացառում եք, որ օրերից մի օր այս պայքարի ընթացքում դուք հավաքվածներին կասեք Այս պայքարը որևէ կերպ եւ որևէ ձևով չի կարող կասեցվել, չի կարող պարտվել, որովհետեւ պարտությունը հայ ժողովրդի պարտությունն է։ Ու դրան նույնիսկ նշումները չկա։ Իսկ ինչ վերաբերվում է, որ երեք իրենք հավաքվել էին ազգային ժողովում, իրար ծափ էին տալի, դուխ էին տալի, դա հատուկ մարտավարություն էր։ Մենք գիտենք, որ Նիկոլի մեծ դերասան դժվար է գտնելը բայց ինչքան էլ դերասանություն ունեն անեն որ ամեն ինչ նորմալ է բայց այն վախի զգացողություն աշկերտից չի կարա վերած այսինքն այն որ բեմադրություն անում որ ամեն ինչ հանդիստ է դա մի նպատակ ունի իր թիմին փորձի դրանով հույս տալ որ ամեն ինչ լավ լինելու ես վստահեցնում եմ որ առնվազն իրենց համար լավ չի լինելու ու իրենք հերացվելու են իշխանությունից